Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եկեղեցի անուն քո, Եկեղեցի արքայություն քո, Եկեղեցին կամք քո որպես հերքինս եւ հերքրի, ըստ հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր հոց պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն այլ փրկիազ մեզի չարե, Զիքայ արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս, ամեն։ Իմաստություն, որ Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խորհել, խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ, եւ չար խորհուրդներից, խոսքերից ու գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս։ Մստեք սիրելիներ, բարի եք եկել, ուրախ եմ բոլորիդ նորից տեսնելու, կարոտել էի շատ։ Անսովոր էր, որ մի շաբաթ հանգիստ էինք արել, բայց Փառք Տիրոջը, Տիրոջ ողորմությամբ նորից հանդիպել ենք, այսօր 8-րդ գլուխը պիտի սկսենք, շարունակելով Ղուկաս ավետարանչի ավետարան ուսումնասիրել, եւ առաջինից 11-15 համարներ այսօր պիտի սերտենք, երկու վերնագրով են, բարեպաշտ կանանց մասին պիտի խոսենք, եւ նաեւ Սերմնացանի առաքյալ գեղեցիկ առաքի քրիստոնեական ամենագեղեցիկ առաքներից մեկի մասին, բայց որի բացատրությունը Հիսուս ինքը տվել է, թե որ սերմը, որ հատվածը ինչ է խորհրդանշում, մենք նաև մենք պիտի փորձենք տեսնել, թե հայրերը մեզ ինչ են սովորացնում եւ ինչ կարող ենք տեսնել դրա մեջ։ Ինչ վերաբերում է առաջին համարին, կանանց մասին, գիտեք, որ Հիսուսի հետ շրջում էին ոչ միայն 12 առաքյալները, կային 72 աշակերտներ, նաև կային մի խումբ կանայք, որ շրջում էին Հիսուսի հետ, ճաշն էին եփում, իրենց հոգ էին տանում, նույնիսկ դրամական օգնությամբ էին օժանդակում։ Այս կանայք Սուրբ Գրքի մեջ հայտնի է յուղաբեր կանայք։ Յուղաբեր նշանակում է յուղ բերող։ Հիշում եք, որ Հիսուսի գերեզմանը հարության հաջորդ առավոտյան, հարության առավոտյան գնացին, Քրիստոսի գերեզման խնկարկել մարմինը յուղով, անուշադ յուղով ոցելով հարության վկաները եղան։ Այս խմբի մեջ մտնում էին Մարիամ Աստվածածինը, Մարիամ Մագդաղենացին, Հակոբոս եւ Հովանեսի մայրը, Սողոմեն, մյուս Մարիամը, այստեղ Հովաննան է նշած, Շուշանն է նշած, այն մարդիկ, ովքեր որ խումբ էին կազմած եւ շրջում էին Հիսուսը, բոլորն էլ Գալիլեացիներ էին, Գալիլեայի շրջանից էին, Հիսուսի հետ շրջում էին։ Եվ ինչու է այս հատվածը դրված, շեշտված բարեպաշտ կանայք, որովհետեւ հրեա իրականության մեջ կին արժեք չուներ։ Եթե այսօր 20-րդ դարից սկսած կանանց իրավունքների մասին են խոսում, Հիսուս արդեն 2000 տարի առաջ կանանց մասին մտածել էր, շատ մեծ տեղ էր տվել, որովհետև սեղան, աթոռ ավելի կարևոր արժեք էր հրեայի համար, քան կինը, եւ կինը արժեք չէր ներկայացնում։ Եթե հիշում եք, ամեն անգամ Սուրբ Գրքի մեջ գրված է, ասում է, կերան ու կշտացան այսքան մարդ չհաշված կանանցու երեխան, այսինքն կանանց թվականակ չէին համարում, չէին հաշվում։ Եվ այնքան անհամարված էր կինը, որ տղամարդը ցանկացած պահի կարող էր կնոջից բաժանվել, երբ ուզեր կարող էր տանից դուրս հանել։ Եվ Հիսուս օրինակը տվեց մեզ, նախ կանանց վերցրեց իր խմբի մեջ, իրեն աջակից լինելու, օգտակար լինելու համար, կանայք առաջին վկաները եղան հարության, եւ կանանց միջոցով է, որ նաեւ ավետարանը շատ հաճախ ընտանիքների մեջ խոսում ու պահում, եւ կնոջ ներկայությունը Սուրբ Գրքի մեջ կարևոր նշանակություն ունի, սիրելիներ։ Տեսնենք, թե այսօրվա առաջի համար ինչի ասում։ Դրանից հետո Հիսուս շրջում էր քաղաքներում եւ գյուղերում, քարոզում էր եւ ավետարանում Աստծո արքայությունը, եւ նրա հետ էին 12-ը։ Դրանից հետոի մասին խոսենք։ Հիշում եք, մենք երբ ինչպես ավարտվեց, երբ որ Հիսուս Փարիսեցի Սիմոնի տանն էր, ճաշի էր գնացել հյուրասիրության, եւ այն մեղավոր կինը եկավ Հիսուսի մոտ, իր արցունքներով լված, ոտքերը իր մազերով չորացրեց եւ ուղոցեց։ Հիմա այստեղ շատ հաճախ ասում են դրանից հետո, այսինքն դի հասկանանք, Սիմոնի տանից հետո Հիսուսը շրջում էր, կամ դրանից հետո ինչ-որ տեղ ունեցա, բայց ավելի շատ գալիս ենք այն նպատակի, մի կարևոր բան հիշենք։ Հիսուսը երբ էր գնում քարոզելու ժողովարաններում, շաբաթ օրերը, չէ՞, ամեն շաբաթ էր գնում քարոզելու, եւ այդ օրն էր գուցե շաբաթ էր, որ Փարիսեցին իր տուն էր հրավիրեր, ուրեմն հայրերը ասում են, որ այս դրվագից հետո, երբ որ ինչ-որ կար պոռնիկ կնոջ ներկայությամբ ինչ-որ ասեց Հիսուսը, այլևս արգելեցին Հիսուսին ժողովարան գնալ, Հիսուսին այլևս թույլ չտվեցին մտնել աղոթելու։ Եվ Հիսուս դրանից հետո, այսինքն երբ որ արգելեցին ժողովարանում քարոզելու,
դուրս եկավ շրջելու քաղաքներում, գյուղերում, մարդկանցներում Աստծո խոսքը ավետարանը տանելու այնտեղ, որտեղ որ մարդիկ պատրաստ են լսելու։ Ինչու է դրվագը շատ հետաքրքրական, որ շատ հաճախ այսօր էլ եկեղեցիներում Քրիստոսի մասին չի քարոզվում։ Ավելի շատ մարդիկ իրենց փառքի մասին են խոսում, իրենց նպատակներից, իրենց կամքն են թելադրում մարդկանց, քան իրականում Քրիստոս են քարոզում։ Եվ սա նույն բանն է, որ մենք Քրիստոսին մեր կյանքից էլ ենք անում։ Շատ հաճախ այսպես էլ վարվում են, գնում են եկեղեցի մարդիկ Աստծո խոսքը լսելու, Քրիստոսի մասին իմանալու, բայց տեսնում են, որ քարոզիչը այլ բաների մասին են խոսում, այլ նպատակների մասին է։ Կարող են եկեղեցի մեջ հայրենասիրությունից խոսել, կարող են դաստիարակությունից խոսել, կարող են իրենց իրավունքներից խոսել, ամեն ինչից կարող են խոսել, բայց Քրիստոսի սիրո եւ Քրիստոսի բերած ավետարանի բարի լուրի մասին ոչինչ չխոսել։ Ոչ մի բառ չխոսել եւ ոչինչ չասել։ Եվ քանի որ փարիսեցիները փակեցին դուռը Քրիստոսի առջև, Քրիստոս ելավ մարդկանց մեջ եւ առակ արդեն սերմնացան, անմիջապես կապ ունի, չէ՞, ասում է, հելավ սերմանելու, ընկավ պարար թողի մեջ, ընկավ ճանապարհի եզրին, ընկավ փշերի մեջ, ցույց է տալի այն մարդկանց, ովքեր որ Քրիստոսին ընդունում են կամ թույլ են տալիս, որ Քրիստոսին իրենի մեջ ունենա, ինչպիսի պատուգներ պիտի տա։ Եվ նրա հետ էին, ասում է, 12-ս այն մարդիկ, որ Հիսուս ընտրեց որպես առաքյալներ։ Եվ նրա հետ էին նաև մի քանի կանայք, որոնք բժշկվել էին չար ոգիներից ու հիվանդություններից, Մարիամը, որ կոչում էր Մագդաղենացի, եւ որի ձյոթը դև էր դուրս հանել։ Ուրեմն տեսեք, ինչ կանայք են Հիսուսի հետ, ովքեր որ բժշկվել էին ցավից, հիվանդությունից, եւ որոնց մեջից նաև Հիսուս չար ոգիներ դևեր էր հանել։ Ուրեմն այսինքն այս այն մարդիկ են, ովքեր որ Հիսուսից բժշկվելով, իրենց հույսը միայն Հիսուսի վրա դնելով, բժշկվել էին եւ բժշկվելուց հետո ծառայում էին Հիսուսին։ Այսօրվա կյանքի մեջ երբ որ նայենք, մարդիկ երբ են հիշում Աստծուն, երբ որ հիվանդության մեջ են, նեղության մեջ են, ցավի մեջ են, կորստի մեջ են, անմիջապես Աստծուն հիշում են, անընդհատ խնդրում են մեզ համար աղոթեք, մեզ համար Աստծուն խնդրեք, բայց երբ որ վերջանում է, անմիջապես մոռանում են Աստծո մասին։ Մեր հոգևոր հայրերից, հայր սուրբերից մեկը մի անգամ պատմում էր, ասում է, որ Միկին խնդրում էր ամեն օր գնայ հիվանդանոց։ Կներեք, ամուսինը, կնոջը, կինը խնդրում էր ամուսնու համար, ասում է, ամեն օր գնում է հիվանդանոց, աղոթում էի, հաղորդություն էի տալիս, որ մարդը կա, ասում է, առաջին բանը, ասում է, կազմը դուրս արեց մարդ ուր գնաց, Լաս Վեգաս կազինո խաղալու։ Նայեք, ամեն օր ասում է, խնդրում էր, որ հայր սուրբը գար իր համար աղոթել, ասում է, բայց երբ որ լավացավ, առաջին բանը, որ պիտի աներ, պիտի գնար Աստծո տունը շնորհակալություն հայտնելու, իր փրկվելու համար, ինքը գնաց մեղքի տունը, իր կյանքը մեղքի մեջ ավելի թաթախելու համար։ Եվ անուն է տալիս արդեն այստեղ հոգասավետը Մարիա Մագդաղենացին, որի մեջից 7 դև է հանել։ Շատ հաճախ սիրելիներ, Մարիա Մագդաղենացուն համարում են, որ Պորնիկին է եղել։ Ասում են, որ Մարիա Մագդաղենացին Պորնիկ էր, Պորնկությամբ էր զբաղվում։ Որեմ շփոթ կա մեր մեջ, Սուրբ գրքի մեջ երբեք չի խոսում որևէտեղ, որ Մարիա Մագդաղենացին Պորնիկ կին է եղել։ Միայն այստեղ է, որ Ղուկաս ավետարանչի ասում է, որ նրա մեջից 7 դև էր հանել։ Հիմա ենք չգիտենք, Մարիամին Հիսուս բժշկել էր ֆիզիկական հիվանդության, հոգևոր հիվանդության, բարոյական չի ասվում, բայց որ մեջը 7 դև էր եղել, բնակություն էր հաստատել դև այս մարդու մեջ, ինչ մեղքի համար չի ասվում։ Ավանդության մեջ կա նաև խոսք են, որ հիշում եք, ասում է, Հիսուսի մոտ քաշ տվեցի մի կնոջ, որ ասացին բռնել ենք Պորնկության մեջ, Հիսուսն էլ ասեց, ով էր անմեղը, թող առաջինը քարը գցի, ասում որ այս կինը Մարիա Մագդաղենացին է եղել։ Ավանդություն այսպես ասում է, եւ այդ պայծ որ Հիսուսը քեզ ես քեզ ներում եմ գնա, ես քեզ չեմ մեղադրում, այդ պայծ Մարիամը սկսեց Հիսուսին ծառայել։ Այս վկայությունն էր կա, բայց Սուրբ գրքի մեջ Մարիամի մասին ոչինչ չի ասում, որ ինքը Պորնիկ էր։ Պարզապես ասում է, որ իր մեջ կար 7 դև, որ Հիսուս հանան էր։ Եվ տեսեք, մեկ ուրիշ դեպք, որ Հիսուս խոսում է դևերի մասին, որ մեկը դևերից մաքրվում է եւ իր մարմինը մաքուր չի պահում, Աստծո խնդրանքով իր կյանքը չի շարունակում, ասում է, գնում է դևը պատտվում այլտեղ եւ իր հետ բերում է 7 ավելի վտանգավոր, բնակվում է այս մարդու մեջ եւ մարդու վաղճանը ավելին է սարսափել է, քան կար այն ժամանակ։ Ուրեմն Մարիա Մագդաղենացին այն կանանցից մեկն է, որ բժշկվել էր դևերի ազդեցությունից։ Երրորդ համարիչ ասում է Հովնաննան, Հերովդեսի վերակացուի Քուզայի կինը եւ Շուշանն ու շատ ուրիշներ, որոնք իրենց ունեցվածքից մատակարարում էին նրան։ Ուրեմն Հովաննան սիրելիներ Հերովդես Անտիպասի
տան կառավարչի Քուզայի կինն էր։ Առաքինի բարեպաշտ մի կին, որ Հիսուսին էր հետևում։ Չգիտենք, ամուսինը հավատում էր, չէր հավատում, բայց մի գեղեցիկ ավանդության մեջ ասում է, որ այս Քուզեն այն հայրապետն էր, ում զավակը, որ մահամերձը Հիսուս բժշկեց, որ խնդրեց, ասաց, զավակս ջերմություն ունի, չէ՞, ասում է, գնաց այն պահին տուն, ասացին, այսինչ ժամին երեխայի ջերմություն ունի, այս մարդու կինն էր։ Եթե հաշվում գրես, այս մարդը այնտեղ վերակացու էր, նաև զինվորական էր, գուցե նաև հեթանոս էր, բայց իր կնոջը չէր արգելել Հիսուսին հետևել։ Իր որդու բժշկությունից հետո այս կինը Հիսուսին էր հետևում։ Անցյալ օրը տեսա, որ մեր YouTube-յան ալիքի տակ մի կին գրել էր, որ ինքը շատ է ուզում մասնակցել եկեղեցում, գալ պատարագին, որտեղ ինքը Արարատյան դաշտից է, ինքը միշտ գնացել է, բայց հիմա այստեղ Դիլիջանում հարս է եւ իրեն արգելված է եկեղեցի գնալ, բայց ամուսինը շատ դեմ է, որ ինքը գնա պատարագին մասնակցի։ Տեսեք, չի խանգարել այս ամուսինը իր կնոջը գնալ Հիսուսին ծառայելու համար։ Ցավոք սրտի 21-րդ դարում դեռ կան մարդիկ, որ բռնանում են իրենց ընտանիքի անդամներին Քրիստոսին հավատալու համար։ Եթե ասում եմ, եթե գնաս խելքդ կկցես։ Առաջի բանը սա է Հայաստանի մեջ, որտեվ շփոթում են ճշմարիտ եկեղեցին այլ կրոնական կազմակերպի մեջ լինելու շեղվածության հետ։ Ուրեմն Քրիստոսին հավատալուց մարդը երբեք չի շեղվում։ Քրիստոսին շատ սիրելուց մարդը երբեք չի խեղվում։ Միայն այն մարդիկ են, ովքեր ուղափար վարդապետությանը հետևում են, սկսում են տարօրինակ հագնվել, մազերը տարօրինակ կապել, չսանրվել, չխնամվել եւ մտածել, որ իրենց փրկությունը դրա մեջ է։ Ուղափար դավանության մեջ չկա այդպիսի բան, որ մարդը Քրիստոսին հավատա ու խենթանա։ Հակառակը, դառնում է մարդը ավելի առաքին։ Եվ Շուշանը, անունը տալիս է Շուշանը, ոչինչ հայտնի չէ, միայն անունը հայտնի Շուշանի, թե ով էր, ինչպիսին էր, ոչինչ չգիտենք։ Եվ տեսեք, ասում եմ, մի շատ ուրիշ կանայք, ովքեր իրենց ունեցածքից մատակում, այսինքն նշանակում է, որ այս կանայք նաև հարուստ կանայք էին, որոշակի կարողություն ունեն, որ շրջում են Հիսուսի հետ։ Գիտեք, քսակը կար, նաև հիշում է գանձապահ Հուդաներ, դրա համար էլ ինքը գողությանը վարժվեց։ Իրանք միշտ գումար էին տալիս, որպիսի հաց գնեն, ուտելիքը գնեն, հագուստ գնեն, որ գիշերելու համար, եթե պետք է, իջևանատանը վճարելու համար, ինչպեսին որ միշտ եղել է պատմության մեջ։ Միշտ այդպիսի բարեպաշտ կանանց եւ այդպիսի բարեպաշտ մարդկանց շնորհիվ է, որ եկեղեցին գոյատևել է, Սուրբ Գիրքը տարածվել է։ Եթե հիշում եք Եղեռնի ժամանակ, մեր երկու հարուստ կանայք, չէ՞, որ շատ ունեցվածք ունեն, ոչինչ չգվերցրին ինձ հետ, բացի մեր նշանավոր մշոջ առնտիրը, չէ՞, կիսեցին երկու մասին, ամեն մեկը մի հատվածը կապեց իր մեջքին, եւ մենք այսօր հպարտանում ենք, որ մշոջ առնտիր ունենք, բայց այս կանայք իրենց ամբողջ ունեցվածք, իրենց ոսկիները, դրամները թողել են իրենց տունը եւ Աստծո ավետարանը փրկել են հետագա սերունդներին Քրիստոսի մասին պատմելու համար։ Եվ այսպիսի բարեպաշտ կանայք էին, որ նաև շրջում են Հիսուսի հետ եւ հոգ էին տանում Հիսուսի մասին։ Ամեն մեկը իր տունը թողելով, եթե վերցնենք, այնտեղ կային Սողոմեն, Հովանես եւ Հակոբոսի մայրը, ովքեր որ ծառայում են Հիսուսին, որ նաև ազգակցական բարեկամական կապ ունեին, մյուսը Հուդայի եւ Մարիամի մայր Մարիամը, որ նշում է այնտեղ։ Այս բոլոր մարդիկ իրենց ընտանիքը թողել էին, գնացել են Հիսուսի հետ հարուստություն անելու։ Եվ երբ 4-րդ համարը շատ ժողովուրդ եւ բազմաթիվ քաղաքներից նրա մոտ եկածներ հավաքվեցին, առակով նրանց ասաց. Հիշում եք, սկզբից Հիսուս ինքն էր, չէ՞, գնում ժողովարաններ, ժողովարաններուն քարոզելու համար։ Հիմա արդեն, երբ որ Հիսուս գնաց քաղաքները, գյուղերը, մարդիկ իրենք էին լսում, տեսնում էին եւ իրենք էին խմբերով գալիս էին։ Եվ ինչու Հիսուս սկսեց առակներով խոսել մարդկանց հետ սիրելիներ։ Ուրեմն Ղուկաս ավետարանի չէ, իր ավետարանի մեջ ամենաշատ առակներն է գրի առել։ Այնքան առակ, որ այստեղ կա, մնացած երեք ավետարանի մեջ չկա։ Ինչու, որովհետև կյանքում էլ այնպես է, մենք կարող ենք ժամերով խոսել, մեր դիմացի մարդի գլուխները այսպես տմտմբացնել, բայց երբ որ հարցնես ինչ ասացին, ոչ ոք չի ասում, շատ լավ էր խոսում, բայց չգիտեմ ինչ էր ասում։ Բայց երբ որ մի փոքրիկ պատմություն կամ առակ էս պատմում, այդ առակի շնորհիվ ենք ամբողջ այդ խոսքը իրենց մտքի մեջ մտապում։ Եվ քանի որ իր դիմացը տարբեր խավի մարդիկ էին, պարզ հողագործներ էին, զինվորներ էին, շինարարներ էին, կրթված իմաստուններ էին, փարիսեցներ էին, Հիսուսը առակով էր խոսում մարդկանց, առակը շատ ավելի դաստիարակչական էր փազում խոսքել։ Մենք ցավոք սրտի գիտեք, մարմնավաճառն ասում ենք անառակ, չէ՞, անառակ բան, այսինքն առանց առակի, առանց խրատի դաստիարակված մարդ։
Ուրեմն խրատը չհասկացում։ Դեմը Հիսուս առակով խոսեց մարդկանց, որ առակը տպավորվի մարդկանց մեջ։ Եվ սերմնացանի առակը պատմեց, մի սերմնացան ելավ սերմերը ցանելու, և երբ նա սերմանում էր, մի մասն ընկավ ճանապարհի եզերքը, և ոտնակող եղավ, և երկնքի թռչունները այն կերան։ Մի ուրիշ մի մասն ընկավ ապարաժի վրա, երբ բուսավ, չորացավ, խոնավություն չլինելու պատճառով։ Մի ուրիշ մաս ընկավ փշերի մեջ, և փշերը նրա հետ բուսնելով այն խեղտեցին։ Եվ մի ուրիշ մաս ընկավ լավ ու պարարտ հողի վրա, և բուսնելով հարյուրապատիկ պտուղ տվեց։ Երբ այս խոսեց, ասաց, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Հաջորդ հատվածի մեջ Հիսուս նաև բացատրում է, թե ինչ է նշանակում այս ամենը։ Հիմա ես ուրիշ մի բան բացատրեմ։ Ինչու հենց սերմնացանի առակով խոսեց, գիտեք, որ Պաղեստինը կամ այսօրվա Իսրայելի տարածքը, իրենք հողագործությամբ զբաղվող երկիր են, և ամենապարզ այդ ճանապարհով բացատրելն էր։ Ուրեմն տեսեք, ասում եմ, մի մասը ընկավ ճանապարհի եզրին։ Այդ որ ասում ենք ճանապարհին, այսօր մեր ասֆալտապատ ճանապարհները չենք հասկանում։ Գիտեք, արտերի մեջ, դաշտերի մեջ կա քայլելու ճանապարհ, չէ՞, կամ որ այն ժամանակ սայլն էր գնում, այսօր տրակտորը կամ ուրիշ խոթնձող մեքենան է գնում, այդ հողեն, որտեղ եւ նաեւ շատ քայլում են, չորանում էր, չէ՞, չորացած պինդ հող էր դառնում, երբ որ սերմ ընկնում էր այդ ճանապարհը, թե հատկապես անձրև չէր գալիս, ինքը մնում էր մակերեսի վրա, և շատ շուտ չորանում էր, չէ, այսինքն այդ սերմը կամ թրչունները գալիս են, դա թրչունների կեր էր դառնում, վերցնում, տանում էր։ Երկրորդ մի մասը, ուրեմն ընկնում էր ապարաժների վրա, քարերի վրա, հողերի արտերի մեջ, բնականաբար, այսինքն չէին տանում, չէ, մեսենս ժայռեր, գիտեին քարեր, վրան սերմ էին ցանում, կային որ հող, քարեր կային մեջը, հատկապես լեռնային շրջանները, դաշտերը, արտերը տեսել եք, եւ կան որ մարդիկ, երբ որ հավաքում էին քարերը, չէ, հողի, պարարտ հողի մեջից, այսպես արտի եզրերը քարերով շարում էին, չէ, որ պաշտպանեն նաեւ սահմանը գծեն իրենց։ Ուրեմն սերմի մասին կան այդ քարքարոտ եւ հողոտ, կամ հող կար, համ քարքար, կամ կեսը հողեր, կամ այդ հատվածի վրա, այնտեղ էլ ասում եք, քանի որ խոնավություն չկար, արևը տվեց եւ միանգամից չորացավ։ Ուրեմն արևը այստեղ վատ իմաստով, այսինքն արևը նաև տալիս է բուսեցնելու համար, և արևը նաև չորացնում է, չէ, և քանի որ խոնավություն չկար, այսինքն այնքան սեր չկար հոգևոր իմաստով, արևը չորացեց, այսինքն չարը չորացրեց այդ սերմերը։ Երրորդ հատված անգամ փշերի մեջ, ուրեմն բոլոր դաշտերում էր փշերը աճում են, ցավոք սրտի գիտեք, փուշը ավելի արագ է աճում, քան սերմը, չէ, և երբ որ փուշը շուտ աճում է, ցորեն որ աճում, ինքը խեղդում է, թույլ չի տալիս, որ պտուղը երևա, ինքը խեղտում ու սպանում է, սա էլ դժվարություններ ու նեղություններն է, որ չեն դիմանում մարդիկ։ Եվ մի հատնիկն էլ ընկավ պարարտ հողի մեջ, և հարյուրապատիկ բերք տվեց, և ասում է, ով ականջ ունի լսելու, թող լսի։ Ուրեմն խոսքը այստեղ մեր մարմնական ականջների մասին չէ, որ մենք լսենք կամ չլսենք, խոսքը հոգու լսողության մասին է։ Ուրեմն տեսեք, չորսը տեսակի հողի մասին չէ խոսեց Հիսուս, քարացած հող, քարքարոտ հող, փշոտ հող և պարարթող։ Սերմնացանը Հիսուս ինքն է, որ հելավ Աստծո խոսքը սերմանելու։ Սուրբ գրքում համ Հիսուս ինքը սերմնացանն է, նաև Աստծո խոսքը Հիսուս ինքն է, ուրեմն Հիսուս ինքն է սերմանում։ Երկու կարևոր բան, սերմանողը երբեք անժամանակ չի սերմանում, չէ, ինքը միշտ ճիշտ ժամանակին, ինչպես մենք ունենք աշնանացան և ունենք գարնանացան, չէ, մենք երբեք գարնանացան աշնանը չենք ցանում, աշնանացանն էլ գարնանը չենք ցանում։ Ուրեմն Հիսուս, այսինքն ճիշտ ժամին է գալիս մեր սրտերի մեջ իր սերմերը սերմանելու, մեր մանկությանը, մեր երիտասարդությանը, մեր ծերության, երեք այդ ժամանակներում Հիսուս գալիս է սերմանելու։ Նայած թե մեր սիրտը այդ վիճակում ինչպիսին է, ճանապարհի հողի պես քարացած, պնդացած է, քարքարոտ է, փշոտ է, թե պարարտ հող է, մենք ինչպես ենք ընկալում և ինչպես ենք մենք կարողանում Աստծո խոսքը հասկանալ։ Եվ երկրորդ, սերմանողը Հիսուս ինքն էր, որ իր տունը, մենք չուզեցինք գնալ իր տուն, Հիսուս ինքը իջավ մեր տուն, մեր տան մեջ մեզ սովորեցնելու և քարոզելու համար։ Եվ ասում է, ով որ ականջ ունի, այստեղ խոսքը բացահայտ ուղված է փարիսեցիներին ու օրենսգետներին, նաև այն մարդկանց, ովքեր որ կամավորապես փակում են իրենց հոգու աչքանջները կամ աչքերը, որպիսի չլսեն, որպիսի իրենց մեղքերը չտեսնեն։ Այսօր շատ մարդիկ կան, որ չեն ուզում լսել, հիմա իր տեղում կպատմեմ։ Եվ ահա, այս նույն առակ, երբ որ պատմեց, վերջացրեց, աշակերտներն էլ գլխով արեցին, որ հասկացան Հիսուսի ինչ արեց, որպիսի չհամանչեն, ինչպես մենք շատ հաճախ ասում ենք, հա հասկացանք, բայց ոչինչ էլ չենք հասկանում։ Եվ երբ որ առանձնացան Հիսուսի հետ, մոտեցան Հիսուսին, հարցնում են, թե այդ առակը ինչ էր նշանակում, ինչի մասին էր, ինչու պատմեցիր,
Թե սկզբում գլխով էին արել, որ հասկացել էին։ Եվ նա ասաց. Ձեզ տրված է գիտենել Աստծո արքայության խորհուրդները, իսկ ուրիշներին առակները, որպիսի նայեն, բայց չտեսնեն, լսեն, բայց չիմանան։ Ձեզ տրված է իմանալ երկնքի արքայության գաղտնիքները, որոնք են դրանք, սիրելիներ։ Այսինքն ինչ գաղտնիքներ կա։ Մենք այսօր շատ մի բառ ենք օգտագործում, մենք Աստծո գործերը անքննելի են։ Երբ որ մենք չենք հասկանում, չի ասում, որպեսզի տեսնեն ու չնայեն ու չտեսնեն, լսեն ու չհասկանան, սա է։ Մենք հենց որ փակուղի ենք մտնում, չենք հասկանում, ասում ենք Աստծո գործերը անքննելի են։ Մեր բացատրությունը, մեր պատասխանը սա է։ Ուրեմն առաքյաներին ինչու ասում, դուք պիտի իմանաք գաղտնիքները, տեսեք։ Այսօր երբ որ ասում ես կույսը հղիացավ եւ զավակ ծնեց, անհասկանալի է, չէ՞։ Սովորական մարդ եթե հավատք չունի, ինքը չի կարող հասկանալ։ Երբ որ ասում ենք 5 հացով 5000-ին կերակրեց, 10000-ին կերակրեց, չենք հավատում։ Ոնց կարող է 5 հացով 5000 մարդ կեշտանալ, հետո էլ 12 ամանել հավաքեին։ Երբ որ ասում ենք Եսայի մարգարեն ասներ, ահա կույսը պետք է հղիանա, որդի պիտի ունենա, հիշում եք Սիմեոն ծերունին ջնջել էր այդ տողերը, թեև ինքը վարդապետ էր, իմաստուն էր, բայց ինքն էլ չէր հավատում, որ կարող է կույսը հղիանալ։ Չէ, այսօր էլ կարող է կույսը առանց տղամարդու հետ ամուսնանալու զավակ ունենալ։ Հնարավոր չէ։ Ուրեմն այս սրանք երկնքի արքայության գաղտնիքներն էին, որ տրված էին առաքյան, ասում եմ, բայց մյուսների համար մենք առակներով ենք խոսում, որպեսի առակի, այսինքն ծառի մասին, թզի մասին, որ Հիսուսը խոսեց, չորացավ թուզը, թթխմորի մասին, մարգարիտի մասին, երբ որ խոսում է այդ առակները, անառակ որդու մասին, չար այգեգործների մասին, որ խոսում է, ամեն մեկը հասկանա, թե ինքը, երբ որ այդ հողը մշակում է, ծառը տնկում է, ինչպես է վերաբերվում, ինչ պտուղներ է տալիս եւ ինչ արժուն պիտի ստանա, այնպես էլ հոգեվոր կյանքի մեջ է։ Շատ հաճախ պիտի լսենք, բայց չհասկանանք, պիտի նայենք, բայց չպիտի տեսնենք, քանի մեր հոգու աչքերն են փակ, քանի մենք չենք ձգտել բացել այդ աչքերը։ Դրա համար Եղիշեն ասում է, լավ է կույր աչքով, քան կույր մտքով։ Կույր մտքով մարդը ամեն ինչ մերժում է, չի ուզում ոչինչ տեսնել եւ չի ուզում ոչ մի բան հասկանալ։ Իսկ առակը այս է նշանակում 11 հարմարը։ Սերմը Աստծո խոսքն է, որոնք որ ճանապարհի եզերքին են, այդ նրանք են, որ լսում են եւ ապա Սատանան գալիս հանում է խոսքը նրանց սրտից, որպեսզի չհավատան եւ չփրկվեն։ Ուրեմն առաջինը նրանք են, ովքեր որ ընկան ճանապարհի եզրին, ճիշտ է։ Հիմա տեսեք, սրանք ասում են, նրանք են, ովքեր խոսքը լսում են, ուզում են, լսեցին, բայց Սատանան գալիս է, հանում է այդ խոսքը նրանց մեջից, որպեսզի չհավատան եւ չփրկվեն։ Տեսեք, երկու կարեւոր բան՝ չհավատան եւ չփրկվեն։ Ուրեմն շատ հաճախ այսօր, երբ որ որևէ տեղ, հենց մեկը եկեղեցում կամ որևէ առիթի ժամանակ, երբ որ հոգևորականը քարոզիչը խոսում է, մարդիկ լսում են։ Բայց մեկ էլ տեսնում ես, ես շատ հաճախ եմ տեսնում, ճպացնում են։ Այ մարդես ինչ է ասում։ Հա, ճպացնում են։ Երբ որ ասում ես մեռելների հարություն, այ մարդես ինչա խոսում ես մարդը։ Հələ մեկը հետ չի եկել այնտեղից, որ մենք հավատանք։ Ուրեմն այսինքն Սատանան ինչ արեց այս մարդու մեջ, հոգին գողացավ։ Հոգին գողացա, որ չհավատա եւ չփրկվի։ Հիմա տեսեք, այդ ճանապարհի եզրին, որ ասացի, սերմնացանի ժամանակ, երբ որ մարդիկ սերմանում են, այն ժամանակն է ընդունում, որ այդ ժամանակ անձրև չլինի։ Ճիշտ է։ Երբ որ այդ սերմերը ընկնում են այդ ճանապարհի վրա, ուրեմն անձրևը պետ, որ ջուրը գա, որ իրենք նստեն հողի մեջ, փափկի, իրենք արմատը բռնելու տեղ ունենա, որ ինքը կարողանա ծլել։ Բայց քան որ անձրև չի գալիս, թռչուններ, ասում են, գալիս են եւ ուտում են այդ սերմերը։ Եվ թրջունը, օրինակը, այսինքն թրջունը ասում է Սատանան է, Սատանան գալիս է, կուլ է տալիս այդ խոսքը, սերմը մարդու միջից, որ մարդը չփրկվի։ Ուրեմն եթե մեր կյանքի մեջ էլ, որ Աստծո խոսքը սերմանում է մեզ, մենք թույլ չենք տալիս, որ թրջվի արմատ գցի մեր սրտի մեջ, շատ հանգիստ Սատանան, Սատանան գողան։ Եվ ապացույցը Պետրոս Առաքյալի նամակն է, երբ որ ասում է մեր ճշնամին, մեր ոսողը Սատանան, մռնչացող այրուցի պես, ասում է, շրջում է մեր կողմը, եւ հարմար պահի է սպասում, որպեսզի մեզ կուլ տա, որպեսզի մենք չկարողանանք Աստծո խոսքը ճանաչել։ Երկրորդ սիրելիներ, քարացած հող, պնդացած։ Այսինքն, երբ որ մենք էլ ուզում ենք մեր հողամասի մեջ հողը մշակել, մենք շատ դժվարությամբ ենք, չէ՞, այդ հատվածը փորում ենք, քարը հանում ենք, խոտը հանում ենք, փուշը հանում ենք, որ պարարտացնենք, որպեսզի սերմը ցանենք եւ սերմը կարող այնտեղ աճել։ Մեր սրտերն էլ այդպես քարացած։ Ուրեմն նաեւ պետք է մարդ ուզենա աշխատանք տանել։ Եթե մարդը երկար տարիներ
չի խոսել Աստծո մասին, չի լսել Աստծո մասին, սարսափելի է։ Այս մեկ շաբաթը, որ ես բացակայում եմ, ես Ռուսաստանում էի։ Ինչ էր այնտեղ, ես ամեն օր նստում էի փողոցում, նայում էի, կամ գնում էի այգիները, նստում էի, նայում էի, տատիկները, մայրիկները, իրենց աղջիկների, հատկապես աղջիկների ներկայությամբ ծխում էին եւ շշերը բերանները խմում էին, եւ ողի, եւ գինի, եւ գարեջուր։ Իրենք մանկուց սպանում էին իրենց զավակներին։ Եվ Կիրակի օրը կամ իրենց մոտ տոն օրերը Ռուս եկեղեցում դատարկ էր եկեղեցիները, մարդ չկար։ Եվ մեղքը այսպես սերմանվում է։ Հետո ինչպես պիտի այդ երեխան մեծանա Աստծո խոսքով, որ մայրը, տատը ծխում է իր զավակի ներկայությամբ, խմում են, անշնոր բարերով մեկը մյուսին, հայոյանքը այնտեղ դարել էր սովորական մի բան, թե տղամարդ, թե կինը այդ հայոյանքով են խոսում։ Եվ այս միջավայրում մեծացող երեխայի սիրտը այդ տարորվում են ճանապարհներ, որ անթադ վրայով քայլում ես, քայլում ես, քայլում ես, քարացնում ես եւ անպետք հող ես դարձնում։ Իսկ այդ անպետք հողի մեջ մեծացող երեխային ինչքան էլ ուզում ես Աստծո խոսքը սերմանի, Սատանան կանգնած հսկում է, որ թույլ չտա, որ անձրևը գա տիրոջ խոսքի հետ, նաեւ անուշահոտության ջուրը գա եւ այդ սերմը կարողանա պտուղտալ։ Եվ ամբողջ նպատակը Սատանա այս է։ Եվ մի օր Սատանան իր դևերից մեկին տեսնում, որ բազմահազար մարդկանց դեպի իրեն է կանչում, կողոցանում, ասում է, «Այս ինչ է սանում, ասում է, ո՞նց էս մարդկանց քաշում դեպի, ասում է, ամեն օր քարոզում, ասում է, Քրիստոսին հավատացեք, ապաշխարեք, սուրբ գիրք կարդացեք, պատարագի գնացեք»։ Ասում է, «Տենց ո՞նց կլինի, համ քարոզես, համ մարդիկ չհավատան»։ Ասում է, «Բայց ասում եմ, վաղը, այսօր չէ, վաղը, վաղը, այսօր չանեք»։ Շատ հաճախ, եթե տղամարդիկ են դրանք տեսնում, յուղ փոխելու այդ սրահներում գրած է, վաղը յուղ փոխելը անվճար։ Խաղ է, որ մարդը ամեն օր գնա այնտեղ, բայց վաղը, այդ օրը չես կարող յուղդ փոխես, դու ամեն օր գնում ես, ամեն օր գրած է, վաղը անվճար։ Հիմա այսօր այդ վաղը, ապառիկը քեզ խափում է, անկախնիկ վիճակով քեզ կորստյան է տանում։ Վաղը, ուրեմն Սատանան այդպես էլ նայում մարդկանց, Քրիստոսի մասին խոսում է, քարոզում է, այսօր ամենաշատը աշխարհում քրիստոնեության մասին է խոսում ու քարոզում, բայց մարդիկ միշտ ասում են, վաղը այսօր ժամանակ չունենք, իսկ վաղը արդեն թռչունները պիտի գան ու մեր հոգին իրականում, դա հոգին պիտի կուլ տան և մենք կորստյան պիտի մատնվենք։ Եվ որոնք որ ապարաժի վրա են, այդ նրանք են, որ երբ լսեն, խնդությամբ են ընդունում խոսքը, բայց արմատ չեն բռնում, որովհետև միաժամանակ հավատում են, իսկ փորձության ժամանակ հեռանում։ Ուրեմն սրանք էլ քարքարոտ տեղը ապարաժանք ասում են, նրանք են, որ Աստծո խոսքը խնդությամբ ընդունում են, ուրախությանում են, որ լսեցին Աստծո խոսքը, բայց ասում են, հենց որ փորձությունը գալիս է, նեղությունը, դժվարություն, միանգամից հեռանում են։ Շատ հաճախ է լինում, երբ որ հատկապես մահացած մարդու հոգե հացն, երբ որ ես խոսք եմ խոսում, անծանոթ մարդիկ դուսում են, «Վայ, ես ինչ լավ էր Տերը, ես ինչ լավ էր, այնքան խաղաղվեցինք, այնքան անհանգստացանք», ու մեկ էլ դեմ մարդիկ չկան, վերջ։ Ոգևորվեցին քո լսածից, ուրախացան, ինչպես շատ հաճախ հիշում եք այն օրինակը, որ Հիսուսը հարուստ երիտասարդին ասաց, «Շատ լավ է, որ մանկուց պահում ես, մի բան է պակասում, գնա վաճառիր արի», բայց ասում է, «Շատ հարուստ էր, թողեց ու գնաց, չգնաց Հիսուսի հետևից»։ Ուրեմն սպեցի մարդիկ շատ կան, որ հենց որ լսում ես Հիսուսի մասին խոսում ես, ոգևորվում են, ցնցվում են, վերջ, վաղվանից մեր կյանքը փոխում ենք, այլևս հին մարդը չենք լինելու, բայց հենց այդ ճանապարհի վրա մի փոքրիկ նեղություն, դժվարություն, Աստծուն մոռանում են։ Աստծուն մոռանում են։ Անցյալ ամբողջ շաբաթը խայտառակ վիճակ էր համացանցում, հաղարստի ծառը ինչ-որ մեկը կոտրել էր փչակը։ Երազանքների ծառը կոտրվեց, էլ մեր երազանքները չի իրականանա, վերջ։ Մարդիկ հարյուրավոր կիլոմետր կտրում գալիս են հաղարծին վանք, չեն մտնում եկեղեցի, մտնում են ծառի փչակի մեջ, իմ են փչակը իրենց ուզածները կատարի։ Այն նշանակեց, որ մենք Աստծո խոսքը խնդությամբ լսել ենք, բայց չենք հավատացել։ Հիսուսի խոսքն է, նայելով նայում են, բայց չեն տեսնում, լսելով լսում են, բայց չեն հասկանում։ Ուրեմն մեկ բան է հավատալ Հիսուսին, մեկ բան է հետևել Հիսուսին։ Սրանք տարբեր բաներ են։ Սատանան էլ է հավատում, որ Հիսուսը կա, վախենում է ինձանից շատ Հիսուսից, բայց միշտ Հիսուսին հակառակ է գործում։
Մենք 2000 տարվա քրիստոնյա ենք, բայց 2000 տարի է մենք կրապաշտության մեջ ենք եւ հեթանոսական կեցվածքով ենք ապրում։ Կարմիր թելեր ենք կապում մեր թելին, որ չարաշ չկպնի մեզ։ Տան մեր դռների վրա բոլոր նալեր են կպցրած, փշեր են կպցրած, ասեղներ են կպցրած, սխտոր են կպցրած, մոմ թափողի մոտ են գնում, բախտագուշակի մոտ են գնում։ Սարսափելի բան ասեմ ձեզ, 44 օր պատանից հետո շատ ծնողներ գրբացների մոտ էին, տեսնեն իրենց որդիները սաղ են, գերության մեջ են, թե մեռած են։ Ճշմարիտ Աստծուն թողած մարդկանց մեջ էին փնտրում իրենց խաղաղությունն ու երջանկությունը։ Այդ նեղությունն է, որ հենց նեղության մեջ ես, մոռանում ես Հիսուսի ոտքերից կառչած մնալ, վազում ես մարդկանց մոտ։ Գնում են Գեղարդաբանք, քար են գցում, եթե փչակի մեջ մնաց, ուրեմն իրենց երազանքը կատարվեց։ Քարը վերցնում են, կսում են խաչքա, եթե քարը կպավ, ուրեմն իրենց երազանքները պիտի կատարվի։ Սա անարգանք է Աստծո հանդեպ։ Սա Աստծուն մերժել է նշանակում։ Իսկ Հիսուսին հավատալու համար մեն խանդավառությունը շատ քիչ է, այլև համբերություն։ Իսկ սերմնացանը ամենահամբերող մարդն է, չէ՞։ Երբ որ իր սերմը ցանում է, համբերատար ջրում է, խոտերն է հեռացնում, մաքրում է, խնամում է, սրսկում է թունավոր միջատներից մաքրելու համար, մինչև որ աճի իր բերքը ստանա։ Ուրեմն Հիսուս այդքան համբերատար է։ Տեսեք, թզեն ու առակի մեջ, հիշում եք, ասում է, թող մեկ տարի էլ, ասում է, կողքերը փորեմ, պարարտանյութ տամ, եթե չաճի, նոր կկտրես դեն կնետես։ Այսքան համբերատար է Հիսուս մեր հանդեպ։ Բայց մենք ինչպես ենք պատասխանում, այսպես ծառերին, փչակներին, քարերին հավատալով եւ մերժելով այդ ամեն ինչը։ Եվ այդ կոտրող տղային ամենավերջին անեծքները տվեցին մարդիկ։ Այսինքն մենք մեր հոգիները կորցրել ենք, մեր պատկերը, մեր սրբությունը չունենք, անդեմ մարդիկ ենք դարձել մեղքերին, կրքերին, դրանք հեչ, բայց այդ ծառի փչակը կարևոր տեղ ուներ մեր կյանքի մեջ։ Սա սարսափելի է ասին։ Այս քարի վրա եղող մարդիկ են, խոնավություն չկա, որ աճի չորանում է։ Եվ այդպես էլ անպետք ապրում ենք այս աշխարհի մեջ։ Հաջորդը ասում է, իսկ այն, որ փշերի մեջ ընկան, այդ նրանք են, որ երբ լսում են խոսքը, աշխարհի հոգսերով, հարստությամբ եւ զվարճությամբ զբաղված լինելով, խեղտվում ու անպտուղ են լինում։ Ուրեմն փշերի մեջ, ասեցի արդեն, փշերը ավելի արագ են աճում, քան ինքը պտուղը, սերմը, ծորենը։ Տեսեք, ասում են, նրանք են, ովքեր լսում են Աստծո խոսքը, երեք բան է հիշում. աշխարհի հոգսերը, հարստությունը եւ զվարճությունները թույլ չեն տալիս, եւ իրենք խեղտվում են ու անպտուղ են դառնում։ Սա այն մարդիկ են, ովքեր ուզում են համ քրիստոնյա լինեն, համ այս աշխարհի հետ լինեն։ Հիսուսը դեմ չէ հարստությանը, Հիսուսը դեմ չէ ուրախությանը, Հիսուսը դեմ չէ մեր հոգսերին, չէ՞, մարդը արթնանում է, հոգս ունի, տունը պիտի մաքրի, ճաշ պիտի եփի, երեխաներին պիտի խնամի, սրանք հոգսեր են։ Բայց սա պատճառ չպիտի դառնա Քրիստոսից հեռու ապրելու համար։ Զվարճանքի ժամանակ զվարճանք, ուրախության ժամին ուրախություն, աշխատանք աշխատանք, բայց կիրակին Աստծուն է։ 6-որ ինչ ուզում է Սարա, 7-րդ օրը ամբողջությամբ Աստծուն պիտի պատկանի։ Հիսուս ինչու գնաց քաղաքները, գյուղերը, մտավ մարդկանց տները, ինչի համար, որ մարդկանց բերի իր տունը։ Մենք ուզում ենք, որ Հիսուսը մեր տունը լինի, որը մենք էլ պիտի գնանք Հիսուսի տունը, պիտի գրանք եկեղեցին, եկեղեցին Աստծո տունն է, որտեղ միայն Աստված պաշտվում է, Աստծո մասին են խոսում։ Շատ հաճախ մարդիկ ասեն, որ մենք տանը աղոթում ենք, լավ եք անում, ճիշտ եք անում, առանձնական աղոթքը շատ գեղեցիկ բան է, բայց նաև ընդհանրական աղոթքն է շատ, որտեղ հետո մեր տների մեջ Քրիստոսը չի պատարակվում, մեր տների մեջ մենք հաղորդություն չենք կարող ստանալ, մեր տների մեջ մենք չգիտենք Սուրբ Գիրքը ինչպես պիտի կարդանք, դրա համար դու պիտի գնաս Աստծո տունը։ Սա մեկ, Հիսուսը չի մերժում աշխարհը, Հիսուսը մերժում է աշխարհը սիրողներին, ովքեր որ աշխարհը ավելի շատ են սիրում, բայց իրեն շատ քիչ են սիրում։ Հարստությունը վատ բան չի, այդ պիտի հարուստ մարդիկ լինեն, ինչպես այն կանայք, եթե հարուստ չլինեին, չէին կարող Հիսուսի հետ շրջել եւ Հիսուսը պետք էր հոգա նաեւ աղքատներին ողորմություն տալ։ Հարուստները պետք են աղքատներին, նեղության մեջ եղողներին օգնելու, խնամելու համար։ Բայց հարստությունը սիրելն է մեղք։ Քաոսը հիշում ենք, չէ՞, Շիրվանզադայի։
ինչպես էր Մարկոս աղա ամեն գիշեր իջնում էր մոմի լույսով, իր փողերն էր հաշվում, այդ փողերի համար էր ապրում ինքը, այդ մեծահարուստ երիտասարդը Հիսուսը ինչ ասաց, երբ որ գնաց, ասաց ավելի շուտ պարանը կմտնի ասեղի անցքը, քան հարուստը կմտնի երկնքի արքայությունը։ Սա այն հարուստների մասին է, ովքեր որ իրենց ամբողջ հույսը, իրենց ամբողջ ապավինությունը այդ հարստության վրա է։ Այդ հարստությունը, որ կարող են ամեն ինչ գնել։ Հարուստ մարդը կարող է պաշտոն գնել, բայց ոչ երբեք պատիվ ու հարգանք։ Կարող է ընտանիք կազմել, բայց երբեք ընտանիք չդառնալ։ Կին ու զավակներ ծնել, բայց երբեք ընտանիքի զգացողություն չունենալ։ Կարող ենք դեղը գնել, բայց ոչ մեր առողջությունը։ Կարող ենք մարդկանց գնել, բայց ոչ մեր պատիվը վերականգնել։ Շատ լավ է, տեսեք, ինչեր կարող ենք անել։ Մենք տեսեք, ինչեր ենք կորցնում դրա հետ մեկտեղ։ Եվ երրորդ զվարճանքները, սիրելիներ, ցավոք սրտի, այսօր այդ զվարճանքները ամենաշատ կարևոր տեղ ունի մարդու կյանքի մեջ, հատկապես երիտասարդության մեջ։ Գիշերները մարդիկ այդ զվարճանքների մեջ են, ծխելու, խմելու, պարելու, զվարճանելու, վատ բան չէ ուրախությունը։ Հիսուս ինքը գնաց հարսանիքին մասնակցեց, ինքը ջուրը գինու հրաշքով փոխեց, որ մարդիկ իրենց ուրախությունը կիսած չթողնեն։ Բայց սրա հետ մեկտեղ մենք պիտի հիշենք, որ մենք ունենք մեկին, ում պիտի շնորհակալություն հայտնենք։ Եվ տեսեք, ասում են, խեղդվում են դրանց մեջ և անպտուղ են դառնում։ Երբ որ հարցնում եմ այդպիսի մարդը, մենք ժամանակ չունենք, որ գանք եկեղեցի, մենք շատ ենք ուզում, բայց չեն գալիս։ Բայց այդ նույն րոպեն իրենց հրավիրես մեկի ծնունդին, կնունքին, հարսանիքին, կգան իրենք, կգան։ Ու առավոտան ժամը 5-ից կհելնեն, որ գնան Վարսավիրանոց, մազերը սարքեն, սիրուն, գեղեցկանան, շպարվեն, նոր զգեստ գնեն, որ գնան այնտեղ տեսանելի տեսք ունենան, էլի պատկառելի տեսք ունենան։ Բայց Քրիստոսի հետ հանդիպմանը իրենց ամենավատ զգեստով կգնան, անխնամ կգնան։ Սա ամենասարդը, անպտուղ մարդը ոչ մի բան պետք չէ։ Դրա համար հայտնության մեջ ասում է, գոլ չլինեք, գաղջ չլինեք, կամ սառը եղի, կամ տաք եղի։ Գոլ ջուրը ոչ մի բանի պետք չի, կամ սառնես, կամ տաքես, որ պետքական լինես։ Այդ գաղջությունը, այն վիճակն, որ չգիտես որ կողմ ես ուզում գնալ, այս կողմ թե այն կողմ, որը մարդ ինքը պիտի գիտակցի, ինչի համար է ուզում այդ ամենը։ Իսկ այն, որ պարարտ հողի վրա է, նրանք են, որ բարի և զվարթագին սրտով լսելով խոսքը ընդունում են այն և հարատևելով պտուղ են տալիս։ Տեսեք, այն մարդիկ են, ովքեր ուրախությամբ զվարթերես ընդունում են այդ խոսքը և հարատևում են այդ ամեն ինչի մեջ և պտուղներ են տալիս։ Հիսուս երբեք, սիրելիներ, մեզ չի ասել, ով որ ինձ հավատա, ինքը խնդիրներ չի ունենալու, դժվարություններ չի, հակառակը, ով որ Հիսուսին հավատաց սրտով, ինքը այդ պայիս թշնամի ունի, սատանան, աշխարը և մարդիկ, երեք տեսակի թշնամի, ով որ հավատաց Հիսուսին, ինքը արդեն պատերազմի մեջ է, ով որ հավատաց Հիսուսին, ինքը նեղությունների միջով պիտի անցնի, որովհետև սատանան պիտի պայքարի մեր հոգուն, որ մենք չհավատանք ու կորստյան մատնենք, աշխարը պիտի մեզ քաշի դեպի իր կործանարար ծովի ալիքները, և մարդիկ էլ պիտի ստիպեն, որ մենք իջնենք իրենց մակարդակին, իրենց նման լինենք։ Որևէ միջավայրում, որտեղ աշխատում են, հատկապես հին աշխատողներ և նոր մարդ պիտի գա, պայման կա, մեր նման կամ պիտի լինես, կամ չպիտի աշխատես, պիտի խաբես, պիտի գողանաս, պիտի ստես, պիտի ինչ ասենք անես, սա պայմաններն են աշխարհի կյանք և մարդկանց։ Բայց ով որ ասում է հարատևի, նա բազում պտուղներ պիտի տա։ Եվ այս նեղության մեջ Հիսուս ասում է, ես ձեզ հետ եմ ձեր կյանքի բոլոր օրերում մինչև աշխարհի վախճանը։ Պատկերացնում եք, մինչև մեր կյանքի վերջին օր այս երկրում ինչքան որ պիտի ապրենք, այդքան, և դրանից հետո մինչև աշխարհի վախճանը Հիսուս մեզ հետ պիտի լինի։ Եթե Հիսուս ինձ հետ է, ձեզ հետ է, որտեղ է, որ լինենք, մենք չենք վախենում, չէ՞։ Եթե ասում է Աստված մեզ հետ է, մենք ումից պիտի վախենանք, ումից, ոչ սուրը, ոչ ջուրը, ոչ հուրը, ոչ կրակ, ասում է անգամ երկնքի հրեշտակները Պողոս Առաքյալը, ինչ չեն կարող այդ հավատքից հեռացնել։ Ինչպես որ մենք 1500 տարի առաջ պատասխանեցինք Հասկերտին, որ մենք էլ վարդանանց պատերազմի ժամանակ, այդ հավատքից չենք հեռանալու, ինչ էլ որ լինի։
այս հավատքի համար է, որ Հիսուս մեր տուն է գալիս սիրելիներ, որ ինչ էլ որ լինի նեղության պահին, Հիսուս ինձ հետ ուրախանում է, ինձ հետ տխրում է, ինձ հետ ցավում է, ինձ հետ լացում է, ինձ հետ տառապում է, ես մենակ չեմ, ես շատ եմ ես ասում, ինձ ծնողները, զավակները, սնկերները, նույնը ձեզ, կարող են թողել, ուրանալ, դավաճանել, բայց Հիսուսը միակն է, որ անսիրով, անդավաճան սիրով կապված է ինձ հետ։ Ինչքան էլ ես իրեն ցավացնում եմ, ինչքան ես իրեն նեղացնում եմ, ինքը շարունակում է ինձ սիրել ու երես տալ։ Ինչքան ես իրեն նեղացնում եմ, ինքը ինձ համար նոր ճանապարհ է բացում դեպի իրեն գնալու համար։ Եվ նույնը բոլորիս համար, սիրելիներ։ Եվ հիմա մեզ հարց է, մենք այս 4 տեսակ հողերից ո՞ր մեկն ենք այսօր։ Փշոտ ենք, քարքարոտ ենք, ճանապարհի եզրին ենք, թե պարարտ հող ենք։ Նեսը շնորհին կասեր Սեր անուն Հիսուս, քո սիրով ճմնիր իմ քարեղեն սիրտը։ Եփրեմ ասորի հայրապետը կասեր Սեր անուն Հիսուս, քո սիրով իմ ձմեռնացած հոգու մեջ գարուն բեր, անուշահոտություն բեր։ Մենք մարդիկս ինչքան էլ որ հավատում ենք, հստահում ենք, բայց մենք կապված ենք այս աշխարհին, կամա թե հակամա, գիտակցաբար կամ անգիտակցաբար, մենք կապված ենք այս աշխարհի հետ։ Չեք տեսնի մարդ, որ ուզենա շատ շուտ մեռնի, բոլորն էլ ուզում են ապրել, բայց ինչի համար, նպատակը ո՞րն է, մի քիչ ավել վայելել այս աշխարհը, որտեղ ասում են, չգիտենք այնտեղ ինչ կա։ Ես բանից չեմ վախենում, երբեք չեմ վախեցել, մի բանից, բայց վախենում եմ, որ մեռնելուց հետո այլ տեղում հայտնվեմ։ Դա ինձ մեծ ցավամիշտ պատճառ է, որ չգիտեմ որտեղ կհայտնվեմ ես, ու կարող է ամոթով մնամ, որ կոչվել եմ, բայց չեմ պահել այդ ամեն ինչը, խոսել եմ, բայց դրա մեջ ես չեմ հարատևել։ Սա ինձ համար վախենալու, թե չէ մեռնելը վաղ թե ուշ պիտի մեռնենք։ Եթե Ադամը մեռել է, առաջին մարդը, եթե մեր սուրբերը, հայրապետները, առաքյալները բոլորը մահացել են, մենք էլ պիտի մահանանք, մենք էլ պիտի ննջենք, բայց որտեղ պիտի հայտնվենք, սա մեր մտահոգության տեղն է, ուր պիտի գնանք։ Եվ Սերմացանի այս առակով Հիսուս դա է մեզ սովորացնում, սիրելիներ, որ թույլ չտանք, որ թռչունները հափշտակեն մեր հոգին, Սատանան գողանա մեզ հոգին չհավատալու կորստյան մատնվելու համար, պիտի թույլ չտանք, որ աշխարհի հոգսերը խեղդեն մեզ, մենք անպտուղ դառնանք, թույլ չպիտի տանք, որ քարերի մեջ դժվարությունները ու նեղությունները, որ հիմք չունենք, չորանանք ու ոչ մի բան, այլ հակառակ ուզենանք, որ սերմանվենք Աստծո անդաստանի մեջ, Աստծո արքայության մեջ, որպեսզի մեր պտուղը հարատև լինի, սիրելիներ։ Այսքանը, Տերը թողորտնի բոլորիդ, խաղաղության մեջ պահի և մեզ առաջնորդի, որպեսզի սերմնացանը Հիսուսը, երբ որ գա, մեր սրտերը բացենք, որ իր սերմերը, բարի սերմերը մեր սրտի այն հատվածում սերմանի, որտեղ ինքը կուզենար բնակվել, ոչ թե մենք կուզենայինք, որտեղ ինքը բնակվել, այլ ինքը, որտեղ կուզենա, մեր տան մեջ իր կարևոր տեղը, իր գահը դնի և հարատև մեր կյանքի մեջ ներկա լինի, այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։